Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Նախ ողջունում եմ բոլոր բանախոսներին, կիսում եմ մավակորձ ընկերների մտահոգությունները, կարծիքները, իրոք բավականին հետաքրքիր թեմայով քննարկումա։ Ես ուզում եմ մի քանի այսպես գաղափարներ արձանագրենք։ Առաջինը, որ Հայաստանը իր պատմության մեջ առաջի անգամ ունի բավականին լավ հնարավորություն դառնալ կամուրջ տարբեր տնտեսական միավորումների, երկրների ինտեգրման համակարգերի միջև, և այդ հնարավորությունից օգտվում է ներկայումս։ Վստահ եմ, իմ գործընկերները դրա մասին խոսել են, թվերով չխոսենք այդ մասով, և այդ հնարավորությունները մեզ համար բավականին լավ հիմք են ստեղծում մեր տնտեսության մեջ որոշակի փոփոխություններ կատարել որակական ստանդարտների, նորմատիվների եւ այլ ուղղություններով։ Այսինքն, տնտեսական այս աճի պայմաններով, որ ունենք եկնի, շատ մի կողմ թողնենք դրա որակը, բայց բյուջետային այսպես ոսկեր ունենք բավականին մեծ գումարներ կամ բյուջեում, այդ գումարները պետք է ուղենք մեր տնտեսության մեջ հատկապես արդյունաբերության ոլորտում որակական փոփոխություններ, եւ մեր թիրախը պետք է դնենք անշուշտ եվրոպական, ամերիկյան շուկաները մուտք գործելու եւ մեր մասնաբաժինը ունենալու։ Այդպիսի այսպես մարտահրավեր մենք պետք է մեր առջև դնենք։ Այո, ռուսական շուկան մեզ համար կարևոր է եւ մեզ տեսակարար կշիռ ունի, բայց զարգացման այլընտրանքների առումով մեզ համար եվրոմիության եւ ամերիկյան եւ նաեւ արևմտյան շուկաները շատ կարևոր են, եւ որպես այսպես թիրախ մեր առջև դա պետք է դնենք։ Երկրորդ կարևոր գործանը, որը խոսվեց մեր պետական կառավարման համակարգի բարեփոխումների մասին, արդյունավետության պատճի մասին, կառավարությունները Հայաստանում փոխվել են, բայց նրանց մտածելակերպը, փիլիսոփայությունը հիմնականում մնացել են նույնը, եւ դրա արդյունքում տնտեսական քաղաքականության մասին ենք խոսում։ Եթե դուք կարծում եք տնտեսական քաղաքականության մեջ պարոն Արությունյան կտրուկ փոփոխություններ ա եղել վերջի 5 տարում, ես չեմ կիսում դրես է, որը նույն հիմնական բանկային, լիբերալ, օլիգարխիկ շահերը սպասարկում են և նախկինում, և հիմա։ Եվ այդ համակարգի արդյունքում է, որ մենք ունենք օրինակ տնտեսական աճ, և աճից օգտվում է հիմնականում բանկային համակարգը, վերարտահանողները, օլիգարխիկ համակարգը և այլն։ Ոչինչ չի փոխվել այս առումով։ Փոքր միջին բիզնեսի հետ եկեք խոսենք, կտեսնենք, որ հիմնական առևտրաշրջանառությունը նրանց մոտ թեկուզ եթե աճել է մի բացարձակ թվով, բայց հարաբերական իմաստով նրանք ունեն խնդիրներ, քանի որ շահութաբերությունը, ծախսերը դրան զուգահեռ բավականին արագ են աճում։ Մենք պետք է դարձյալ կրկնեմ, մենք պետք է օգտվենք այս հնարավորությունից մեզ համար նոր շուկաներ գտնելու համար։ Եթե բաց թողնենք այս հնարավորությունը, այդպիսի հնարավորություն կարծում եմ մենք դեռ մի քանի տարի չենք ունենալու, և սրան զուգահեռ մենք պետք է փորձենք այսպես դուրս գալ այս քաղաքական դիսկուրսից, արևմուտք, Ռուսաստան, Չինաստան, Իրան եւ այլն։ Մեր խնդիրը տնտեսական այս պահին, այո, քաղաքական գործոնները կան, դա պետք է հաշվի առնենք, մենք պետք է սեղանի վրա դնենք բոլոր շահերն ու հնարավորությունները առանց որևէ սահմանափակումների։ Մեր խնդիրը դա է, եւ երբ որ օրինակ քննարկումներ ա գնում ենթակառուցվածքների ապաշրջապատման եւ այլ եւ այլ, ցավ մի կետի է գալիս, որ գալիս է արդեն այսպես թշնամական բան, հա, այսինքն մենք Թուրքիայի հետ ընդհանրապես չենք առնչվելու, մենք առնչվել ենք միայն Իրանի ու Ռուսաստանի հետ եւ վերջ։ Այսինքն ինքներս մեր առջեւ որոշակի սահմանափակումներ են դնում, բայց այս տարածաշրջանում մենք պետք է բոլոր տարբերակները քննարկենք ավելի բաց, ավելի խորը նայելով այս խնդիրների։ Այստեղ իշխանության դիմության հարց չի այլևս, մեր տնտեսական քաղաքականությունը հիմնված թվերի, փաստարկների հիման վրա։ Մեր զգացմունքը պետք է որոշակի զսպենք, որ կարողանանք ճիշտ նաև կանխատեսումներ, առաջարկություններ անենք։